Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պապան այսօր Արարատ Միրզոյանը հայտարարել է, որ ցեղասպանության ճանաչման օրակարգը Հայաստանի ԱԳՆ-ի 1 առաջնահերթությունը չէ։ Ձեր իշխանության համար, այս կառավարության համար ո՞րն է 1 առաջնահերթությունը։ Իմ անձնական կարծիքով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության 1 առաջնահերթությունն է, պետք է լինի Հայաստանի առասարակ անվտանգային միջավայրի ապահովումը, որտեղ շատ մեծ նշանակություն ունի տնտեսությունը։ Եվ ցավոք սրտի երկար ժամանակ տնտեսությունը, ներդրումները արտաքին քաղաքական բլոկի համար տասնամյակներ շարունակ չեն եղել առաջնահերթություն, եւ իմ կարծիքով ամեն դեսպանի առաջ ամենա չափելի եւ ամենա կարեւոր խնդիրը, որ մենք պետք է դնենք, ինչքան ներդրում կարող ենք մենք ավելացնել այդ երկրի հետ առևտրատնտեսական հարաբերություններում, այսինքն այդ երկրից դեպի Հայաստան, եւ ինչքան առևտրաշրջանառությունը պետք է ավելանա։ Ես կլինեմ անկեղծ, այսինքն ցեղասպանությունը ժխտել, ինչպես տնտեսական ակտիվությունը բազմաթիվ ոչ ոք նման բան չասեց եւ դուք ինձ խանգարում եք։ Բազմաթիվ դեսպանների հետ ես հանդիպում եմ, այսինքն դեսպանները ինձ հետ հանդիպում են, խնդրում հանդիպում են, եւ բոլոր դեսպանների հիմնական օրակարգային հարցը դա իրենց երկրի եւ Հայաստանի առևտրատնտեսական հարաբերությունների զարգացումն է, Հայաստանից, Հայաստան իրենց կողմից, իրենց տեսանկյունից արտահանում ունենալն է, եւ այսպես շարունակ։ Եվ ես կարծում եմ, որ եւ ես գիտեք, անվտանգային հարցը լուծվում է այն ժամանակ, երբ որ ինվեստիցիա է գալիս, երբ որ տնտեսությունը զարգանում է, ոչ մի հարց չի լուծվի, այդ թվում նաև ձեր նշած հարցերը, քանի դեռ տնտեսությունը պատշաճ մակարդակի վրա չէ։ Ուզում եք հարցեր լուծենք, պետք է տնտեսությունը զարգանա, պետք է ներդրումներ լինի։ Ես ասում եմ բոլոր հարցերի մեջ առաջնային հարցադրումը, առաջնային իրավիճակը, դա տնտեսությունն է։ Տնտեսության հարցը, երբ որ լուծվում է, ինքը իր հետ անվտանգության հարցերն էլ է լուծում, մշակույթի հարցն էլ է լուծում, կրթության հարցն էլ է լուծում, առողջապահության հարցն էլ է լուծում, մեր երկրի միջազգային դիրքի հարցն էլ է լուծում, ամբողջ խնդիրը նրանում է, որ տասնամյակներ շարունակ Հայաստանում սխալ քաղաքականություն է վարվել, այդ թվում նաև դպրոցական դասագրքերի մակարդակով, դա է պատճառը, որ ձեր համար խորթ է այն ամեն ինչ, ինչ որ տեղի է ունենում։ Մեր երկրի բոլոր դժբախտությունների պատճառը նա է, որ դուք եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ցավոք սրտի, մենք էլ ես էլ իրենց հետ տասնամյակներ շարունակ կերակրվել ենք ինչ որ բաներով, որի արդյունքում որպես կանոն տեղի ունենում պետության կորուստ։ Երբ որ այո, դասագրքի մեջ ամենակարևոր բաները որոնք են, որ պետք է երեխեքը սովորեն։ Պետության մասին պատկերացումները, բյուջեի մասին պատկերացումները, կառավարման համակարգի մասին պատկերացումները, տնտեսության, բիզնեսի մասին պատկերացումները, ձեր սա ամենաֆունդամենտալ խնդիրն է։ Արտաքին քաղաքականության կարևոր խնդիրը պետք է լինի առաջին խնդիրը։ Տնտեսություն, ինվեստիցիա, ներդրումներ, առևտրաշրջանառության ավելացում։ Երկրորդ խնդիրը՝ տնտեսություն, ինվեստիցիա, ներդրումներ, առևտրաշրջանառության ավելացում։ Երրորդ խնդիրը, եւ այսպես շարունակ, մնացածը Արցախը փիսն է, հա, մնացածը ուրեմն բոլոր ձեր ասած բաների հետևանքը եղել է այն, որ մենք չենք մտածել տնտեսություն, ինվեստիցիա, արտաքին առևտրի շրջանառություն, իհարկե։ Ինչ էր իհարկե հաջողում ենք, Հայաստանի Հանրապետությունը 21 թվականին ունեցել է 5.6% տնտեսականաճ, 22 թվականին ունեցել է 12.7% տնտեսականաճ, 23 թվականին ունեցել է 8.3% տնտեսականաճ, 24 թվականի առաջին կիսամյակում ունի 6.5% տնտեսականաճ, եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում եւ կառավարության ծրագրում գրված է, որ միջինում մենք պետք է ունենանք 7% տնտեսականաճ հնգամյակում, եւ այս պահի դրությամբ մենք միջին 7% տնտեսական աճից առաջ ենք
Բայց ֆինանսների նախարարն այդ բանն է ասել։ Ֆինանսների նախարարը ոչինչ չի ասել, նույն բանը, ինչ որ ես։ Չէ, դուք նախ տարբեր բաներ եք ասում, դա մեկ, երկրորդ, հիմա Թուրքիան 1915 թվականին ինչ է իրականացրել։ Եթե մի պաշտոնյա նշանակում է արդարադրության նախարար եւ եղել է արդարադրության նախին Ոչ, բացարձակապես, մեզ համար ևս անակնկալ է եղել գործընթացը, բայց մենք հենց դրա համար ենք բուսակցաշինությանը շատ մեծ ուշադրություն դարձնում, մենք տարածքային կառույցում ենք, թիմ ունենք, մեզ համար մենք պատրաստ ենք նաև ընտրությունների, որովհետև հենց ինչու ենք մենք ուսակցաշինության այդպեսի ուշադրություն դարձնում, տարածքային կառույցներ ստեղծում, տարածքային կառույցների խորհուրդներ ստեղծում, որովհետև ըստ էության հենց այդ տարածքային կառույցը, տարածքային կառույցի խորհուրդը մեր նախընտրական ցուցակը պետք է լինի կամ ցուցակի մեծ մասը, հետևաբար այս առումով մեր դա որպես պրոցես անակնկալ էր, բայց բնականաբար Գյումրին հանրապետության երկրորդ քաղաքն է եւ պրոցեսները որ ուղղությամբ էլ գնան մենք պատրաստ ենք։ Պարոն Պապոյան, ասում եք, այսինքն ինչու է հետաձգում Լիվիան Արմենիայի բազմատոմսերի Մենք սպասում ենք մեր գործընկերներին, առաջիկա օրերին Արաբական Միացյալ Էմիրություններից կգան մեր գործընկերները եւ մենք կվերջնականացնենք աշխատանքները, այսինքն այստեղ երկկողմանի process-ը դուք գիտեք, միայն մենք չենք, իրենք էլ կան եւ ինչ որ հարցեր էին առաջացել, պետք է գային կարծեմ այս օրերին, մի քանի օր հետո կգան։ Ես հուսով եմ, որ կշահագործվի ամուսարը եւ ես ներողություն, ես սխալ բան ասեցի, Մազդարի մասին էր, հիմա ամուսարի մասին, ինչ որ ասեցի, դա Մազդարի մասին է, ներողություն եմ խնդրում, հա, իսկ ամուսարի հետ կապված նույնպես հիմա գործընթաց կա, մասնավորապես ներդրողների ֆինանսավորման հետ կապված պրոցեսների մեջ ենք մենք, այսինքն ներդրման մի մասը, ֆինանսավորման մի մասը արդեն իսկ պատրաստ է կա, մյուս մասը դեռ գործընթաց կա, այսինքն որոշակի պրոցես կա վարկավորման, դա հուսով ենք, որ կավարտենք այս տարվա ընթացքում եւ ես շատ մեծ հույս ունեմ, որ նվազագույնը գոնե 1 երամսյակ եկող տարի արդյունահանում կունենանք, եթե հաջողվի 2 երամսյակ ունենանք, շատ ավելի լավ եւ ավելի լավ տնտեսական արդյունք կունենանք, քան այն ինչ որ նախանշել ենք հաջորդ տարվա։ Պարոն Պապոյան, դուք ասացիք, որ առաջնահերթություն չի, ներողություն, ներողություն։ Բաժնետոմսերի վիրաբերումը ինչու է ձգտում։ Որ բաժնետոմսերի։ Դա բոլորը իրար հետ փոխկապակցված գործընթաց է, այսինքն մենք ինքներս պայմանավորվել ենք, որ բոլոր հարցերը կլուծենք, այդ թվում նաև այդ հարցը մեկ փաթեթով, այսինքն չկա այդտեղ այդպիսի առանձնահատուկ որևէ բան։ Արգելի գործընկերներ, եթե կարելի է մեկ հարց ես հնչեցնեմ, պարոն Պապոյան, ասացիք 1915 թվականի ցեղասպանության ճանաչումը առաջնահերթություն այս պահին չէ, որովհետև տնտեսությունը պետք է զարգանա, իսկ հնարավոր չի վարել այնպիսի քաղաքականություն, որ մեկը մյուսին չհակադրվի, հատկապես որ խոսում ենք ցեղասպանության մասին, որը շատ կարևոր է նաև այն առումով, որ պետք է միջազգային ճանաչում ստանա դատապարտում, որպեսզի նմանատիպ դեպքեր այլևս չկրկնվեն։ Արգելի գործընկերներ, որպեսզի նմանատիպ դեպքեր չկրկնվեն, պետք է Հայաստանը լինի ուժեղ։ Հայաստանը, որպեսզի լինի ուժեղ, ուրեմն պետք է ունենա ուժեղ տնտեսություն։ Հետևաբար ձեր նշած բոլոր հարցերի պատասխանը նորից տնտեսություն, տնտեսություն, տնտեսություն։ Ոչ մի ուրիշ խնդրեմ աշխարհում չունի այլ պատասխան, քան
ուժեղտնտեսությունն է եւ փող։ Երբ Ադրբեջանը հարցակվի, մենք ասենք ուժեղտնտեսություն ունենք։ Ուժեղտնտեսության զարգացմանը նպաստում է 38 միլիոն դրամով Լոնդոնում Expo-ի մասնակցելը։ Ագելի գործ ընկերներ։ Մեկ տաղավարով։ Տնտեսության այո, երբ որ մենք խոսում ենք դիվերսիֆիկացիայի մասին, երբ որ մենք խոսում ենք արտահանման մասին, դա նշանակում է, որ հայկական ապրանքները պետք է այլ երկրներում տեսանելի եւ ներկայանալի լինեն։ Ինչ ապրանք։ Մասնավորապես գինու մենք մասնակցել ենք, մենք մասնակցելու ենք նոյեմբերի 5-ին։ Մասնակցելու ենք տարբեր միջոցառումների եւ շարունակել ենք մասնակցել։ Վերջերս Փարիզում Սիալին ենք մասնակցել, որտեղ բազմաթիվ մեր արտադրողներ մոտ ավելի քան 2 տասնյակ արտադրողներ ներկա են եղել եւ բավականին լավ արձագանքներ կան, արդեն իսկ պայմանավորվածություններ, պայմանագրային նախնական պրոցեսներ են սկսվել։ Ինչպես պետք է հայկական ապրանքը հայտնվի, օրինակ Մեքսիկայը, եթե ոչ Expo-ի միջոցով, այսինքն մենք պետք է ապրանքը տանենք, ցուցադրենք տուրիստական զբոսաշրջան, բաժնտեսության հատված զբոսաշրջությունը։ Այսինքն Նյու Յորքում մասնակցել ենք գինու Expo-ի, տուրիստական Expo-ի մասնակցել կմասնակցեն։ Հիմա ցանցի զարգացման պարագայում էքսպոները ավելի նպատակարարման։ Ագելի գործընկերներ, եթե համացանցի զարգացման պարագայում էքսպոները չունենային դերակատարում, մենք մեծ դժվարությամբ տեղ չէինք ճարի այդ միջոցառումներում։ Մինչև մեկ միջոցառման հիմա Գալֆուտ կներեք, հիմա Գալֆուտ միջոցառումն է կամ Գերմանիայում կամ միջոցառում եք ուզում մասնակցել, տեղերի 90%-ը դա հաջորդ տարի է լինելու։ Ապերերի 90%-ը արդեն իսկ սպառված է բոլոր այդ միջոցառումների, ինչպես են կազմակերպությունները մարքեթինգի համար գումար ծախսում, որպեսզի իրենց ապրանքը առաջ մղեն։ Պետությունն էլ պետք է ծախսի, եւ այդ բոլոր գումարները բաց են, թափանցիկ են, հրապարակային են, պետական բյուջեում ամրագրված են, եւ այդ ծախսված ծուսանիշների արդյունքում Հայաստանի Հանրապետության ամբողջ առաջնորդության արդյունքը երկու անգամ ավելացել է։